Գավառ քաղաքում իրականացվում է կանանց նկատմամբ բռնությունների կանխարգելման ծրագիր, տարբեր ոլորտների ներկայացուցիչներ, քաղաքականություն մշակողներ, արվեստագետներ միավորել են ջանքերը քննարկելու հիմնախնդիրը դրա լուծման ուղիները։ Նախաձեռնությունը բաց սահմաններ հասարակական կազմակերպությանն է։ Կանանց նկատմամբ բռնությունը համաշխարհային խնդիր է, որը խաթարում է ոչ միայն անձնական կյանքեր, այլ նաև տնտեսական և սոցիալական կայունությունը։ Խոսելով այս մասին, մենք բարձրացնում ենք հասարակության իրազեկվածությունը և ավելի ուժեղացնում ջանքերը պաշտպանելու կանանց իրավունքները։ Եթե նախկինում կանայք խուսափում էին իրենց նկատմամբ գործադրվող բռնության մասին բարձրաձայնելուց, այսօր այդ հարցում դրական տեղաշարժ կա։ Ավելի մեծ թվով կանայք են սկսել դիմել խնդրով զբաղվող կառույցներին։ Այնուամենայնիվ, դեռ կան բռնության ենթարկվող կանայք, որ չգիտեն ում և ինչպես դիմել։ Բայց միջոցառումը շատ կարևոր է, որպեսզի նորից իրազեկված լինեն կանայք, իմանան իրենց իրավունքները, կարողանան պաշտպանել իրենց տարբեր բռնությունների ենթարկվելու ժամանակ, կան կանայք մեր շրջապատում, ընդհանուր առմամբ բռնության ենթարկվում են, բայց լինելով նահապետական կարգերի հետևող, լինելով փակ ընտանիքների կանայք, չեն կարողանում դրանք բարձրաձայնել և իրենց ամբողջ կյանքի ընթացքում այդպես բռնությամբ ապրում են։ Ծրագին իրականացնողները կանանց իրազեկում են նաև արվեստի միջոցով։ Բռնությունների կանխարգելման վերաբերյալ ուղերձը հասանելի կլինի գրաֆիտիի տեսքով։ Ընտրվեց մեր մուրալի գրաֆիտիի նկարը, որը պետք է ներկայացված լինի տեսանելի մասում Գավառ քաղաքի ու ցույց տա, որ կանայք չպետք է լռեն և չպետք է իրենց մեղավոր զգան։ Կանանց նկատմամբ բռնության կանխարգելման և իրազեկման միջոցառումները բաց սահմաններ հասարակական կազմակերպությունն իրականացնում է Հայաստանում կանանց հիմնադրամի ֆինանսավորմամբ կանանց նկատմամբ բռնության վերացման միջազգային օրվա շրջանակում։ Անահիտ Կարյան, Սարգիս Ալավերդյան, Քյավառ հեռուստաընկերություն, Գեղամա օր։